Էի հարցերումն եմ, տեսեք, պարոն Տոնյանը խոսեց։ Մեր թե չէ առաջին պատասխանատուներից է պիտի խոսի, որտեղ մի շարք հարցեր կա, նաև ձայնագրություններ ունեն, այստեղ նաև հայտարարություններով հանդես եկան, որ ինչ-որ դիվիզիա է նախորոգցրվել։ Տեսեք, ասում է, այո, ես տեղյակ եմ, իմ հետ քննարկել է, շտաբի պետը զգուշացրել է, որ ռուս, չէ, թուրք, ադրբեջանական հարցակում է սպասվում, եւ այլն, եւ այլը, այս մարդիկ զուգահեռ այդ բան դիվիզիաները բանը ներ բազմաթիվ անուններ կան, որ այդ կամավորները մեկ ամիս շարունակ 44 օր շարունակ սպասել են, որ ես պիտի տանեմ բանակ, չեն տարել բանակ, բայց օրինակ այստեղ մեկը քաղաքական հայտարարություններ անում, տանում են։ Ինչու է գեներալ, ինչու մի շարք զենքեր չեն հասել այնտեղ, ինչու էր ինքը հոխորտում Արայք Հարությունյանի հետ, բան այդպես բարձրագույն հայտարարություններ անում, երբևէ մենք այսքան զենքեր բաներ չենք ունեցել, չէ՞, այսպիսի հայտարարությունը, հետո պարզվեց, որ անվտանգությունը բացարձակ ապավար չէ։ Այսինքն, եթե ես սկսեմ շարունակես, ես բազմաթիվ այսպիսի բաներ կան, բայց Տոնյանը լռում են, մեկ էլ այսօր հանկարծ որոշեց խոսել, ընդ որում թիրախներ այսպես երկու ուղղությամբ տարավ, քննադատելով, թե նախկինում ինչ է եղել, սա, ինչու ոչ նաև բանակցային գործընթացի հետ կապված իր դիտարկումները ներկայացնել, մոտավորապես այսպես ասա, ոչ թե մոտավորապես, հստակ արդարացնելով այն, ինչ որ տեղի ունեցավ, մեծ հաշվով կարծես թե անխուսափելի էր այս բանը։ Եվ այլ, ձեր տպավորությունը այս հարցազրույցից։ Ասենք նրանից, որ այս պատերազմը կանխորոշված պատերազմ չէր, եւ այս պատերազմում կարելի էր հաղթել, հնարավոր էր հաղթել, եւ առնվազն այս պատերազմը կարելի էր վերջացնել, այդպես հասկանալի լեզվով ասենք, Նիչայով, բայց դա տեղի չունեցավ։ Այն, ինչ ասում է Դավիթ Տոնոյանը, նախկին պաշտպանության նախարարը, ինքնարդարացման խղճուկ փորձ է։ Դավիթ Տոնոյանը, եթե ինքնասիրություն, թասիբ, նման հասկացությունները ծանոթ լինեին տղամարդկության մի փոքր զգացում, մի փոքր պատասխանատվության զգացում, Դավիթ Տոնոյանը հիմա ինքնասպան հեղաց կլիներ, որովհետև Դավիթ Տոնոյանը ղեկավարել է մի զինված ուժեր, որը կապիտուլացվել է վերջում, խայտառակ պարտություն է կրել, Դավիթ Տոնոյանին մարդիկ վստահել են իրենց զավակներին, իսկ Դավիթ Տոնոյանը վստահել են իրենց զավակներին, այդ 5000 տղաները, որ իրենց կյանքն են վստահել Դավիթ Տոնոյանին, Դավիթ Տոնոյանի ղեկավարությամբ 5000 գրող 2000 չէ, ես ասում զոհերի մոտավոր թիվը 5000 այդ մարդիկը, Դավիթ Տոնոյանը նրանց վերադարձրել է դագաղների մեջ դրած։ Դավիթ Տոնոյանը հիմա ո՞նց է ապրում, ես չգիտեմ, ո՞նց է ընդհանրապես քնում, ինչ խղճով է կարողանում հաց ուտել, ես դա չգիտեմ, դա թողենք իր խղճին եւ հետագայում սա ինչ է, ինքնարդարացում է, թե ինչ որ բաներ է փոքրիկ ինքնարդարացում, որ կառավարում պատրոն Դավիթի զենքերը, տեսեք հանկարծին վրա չտարածվի, ես չգիտեմ ինչ է հնչում, ահա ամեն դեպքում Դավիթ Տոնոյանը փորձարարացման եւ իր վրա այս պատասխանատվությունը վատ կառավարման տեսանկյունից, վատ կապի գեշտաբի պետի, վարչապետի այսպես խողովակներում ինչ որ խնդիրների վրա բարձել, նման բան չի կարող լինել, ես նորից եմ կրկնում, այս պատերազմը վերջին 100 տարում Հայաստանի հայ ժողովրդի ամենամեծ խայտառակ պարտությունն է, որի համար պետք է պատասխանատվություն կրեն, պատասխանատվություն կրողներից գլխավորներից մեկը Դավիթ Տոնոյանն է, ինքն է եղել պաշտպանության նախարարը, ինքն է ձեռք բերել այս սույյարեսը, ես վախեցել հանդիպել Սերո Նոմանյանի հետ, սաբարտեմ էլի, ինքն է Սու-30-ների գործարքը արել, որը հետագայում պարզվեց, որ հրթիռներ չունի, այդ հրթիռները Ռուսաստանը նույնիսկ իրավունք չունի մատակը արելու, այս ամեն ինչի հարցերը պետք է տրվեն, ու մեղք ինչքան է, դա հետագայում իրավական գործընթացը ցույց կտա, իրավական գործընթացից դուրս բարոյական տեսանկյունից, նորից եմ կրկնում, ես չգիտեմ Դավիթ Տոնոյանը հիմա ինչ խղճով է ընդհանրապես օջ շնչում, դա ոնց է կարողանում հաց ուտել եւ քնել, որ ինքը ղեկավարել է մի զինված ուժեր, որը կապիտուլացիայի մասին ակտ է ստորագրել, որը ինքը գողացել է, հանձնել է հայ ժողովրդի վերջի 100 տարու ամենամեծ հաղթանակը, այդպես հանձնել է թուրքերին, ինքը հաղթել մարդու գլուխ է կերել իր անմիջական ղեկավարությամբ, իր անմիջական մասնակցությամբ, ու Դավիթ Տոնոյանը լավ կլինի հիմիկվանից արդեն սկսի պատմել, թե Նիկոլ Փաշինյանի նման դավաճանը ինչ դավաճանական հանձնարարություններ է տվել անձամբ իրեն եւ ինչպես է ինքը դա կիրառել, մնացածը փրկի չի փրկի, համենայն դեպս պետք է բարոյականություն ունենալ եւ ճշմարտությունը պատմել, բայց այստեղ փրկվել ոչ մեկ չի փրկվելու այստեղ, այդ փրկության խնդիր չկա, այդ մարդիկ փրկության խնդիր չունեն, այդ մարդիկ տապալել են, ծախողել են,
դավաճանի ամենավերջին հանցագործի նման 5000 ընտանիք իրենք որփացրել են, 5000 ընտանիք, 5000 տղաների գլուխ են կերել եւ հանձնել են Արցախը։ Մի ողջ սերնդի արյան գնով ստեղծած է, այս մարդիկ հանձնել են։ Սրանից հետո Դավիթ Տոնոյանը ինչ երեսով է հարցազրույց տալի եւ ինքնարդարացման փորձեր անում, դա արդեն բարոյական խնդիր է։ Իրավական մասը հուսով եմ եւ համոզված եմ, որ շատ չի ուշանա։ Դավիթ Տոնոյանը դեռ երկար, շատ երկար ցուցմունքներ է տալու, թե ինքը ինչպիսի մասնակցություն ունեցել այդ դավաճանությանն ու հանցագործությանը։